Արդյոք քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում կա որոշում արդարադատության նախարարի թեկնածուի ընտրության շուրջ և խմբակցությունից ներկայացուցիչներից ասում են, որ արդարադատության նախարարը պետք է լինի ԿՊ-ից։ Սա չի նշանակում, որ ոչ թե մասնագիտական կարողություններին են հաշվի առնվում, այլ կուսակցական լինելը։ Շնորհակալություն հարցի համար, կարծում եմ միակ աղբյուրը, որտեղ պետք է գտնել ձեր հարցերի պատասխանը, դա հենց օրինակ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունն է, որը երբ ունենա որոշում և արդեն ընտրություն լինի թեկնածուի, դուք դրա մասին պաշտոնապես կիմանաք։ Է շրջանառվում և գրեթե արդեն նշվում է, որ կա որոշում, մասնավորապես նշվում է Արփի Դավոյանի թեկնածությունը, ինչ կասեք Սրավեր։ Գրեթե ներողություն, բայց ինչ-որ կատեգորիա չի էլի, մենք խորհրդարանական իշխող խմբակցությունն ենք, կուսակցության ներսում քննարկումներ են տեղի ունենում, քննարկումների ընթացքում պարզա չէ, որ պետք է հնչեն անուններ, առանց անունների ոնց կլինի թեկնածուներ քննարկել, այդ անունները հնչում են, բայց քանի որ քննարկումներ են, գործընկերս նշեց, այդ քննարկումների ավարտից և ամփոփումից, որոշումից հետո մենք հանդես կգանք պաշտոնական հաղորդագրությամբ, ինչպես որ հանդես ենք եկել այն մասին, որ քննարկումներ են տեղի ունենում արդարադատության նախարարի թեկնածուի շուրջ։ Այդ մեր հաղորդագրությունից ենք, չէ՞ դուք դա իմացել։ Հենց որ մնացածի մասին էլի այդ նույն հաղորդագրության շարունակությամբ կիմանաք։